Բարև բոլորին եւ բարի գալուստ AGT TV Ալիք։ Ես եւ Ժոր Everything Ալիքը միասին բացում ենք նոր մեգամասշտաբային պրոյեկտ հայկական YouTube-ում։ Պրոյեկտի անվանումն է Բլոգերների դպրոց։ Սա նախատեսված է սկսնակ բլոգերների համար, ովքեր ինձ առաջին քայլերն են անում YouTube-ում։ Ուսուցումը լինելու է online։ Դուք տանը նստած կսովորեք, թե ինչպես դառնալ լավ բլոգեր, նկարել հետաքրքիր տեսանյութեր, ինչպես ունենալ լավ ձայն, կսովորեք ինքնուրույն մոնտաժանել ձեր հոլովակները, պատրաստել ետաննկար, լոգո, տեսանյութի բարձր որակի եւ գեղեցիկ էֆեկտներով նկարներ։ Այդ էլ կստանեք հաղորդներ մեր կողմից, թե ինչպես ունենալ մեծ լսարան, ինչպես անել, որ այցելուն հավանի ալիքը։ Մի խոսքով ամեն ինչ կսովորեք կապված YouTube-ի հետ։ Online-ը կստանանք ձեզ հետաքրքրող հարցերի պատասխանները, իսկ հիմա ամենակարևորը, ինչպես գրանցվել դասընթացներին։ Ուսուցումը լինելու է վճարովի, ամեն վիդեո դասընթացը 15 ռուբլի։ Ինչի որոշեցինք դնել այս գինը, որովհետև կլինեն մարդիկ, որոնք կդժվարանան վճարել ավելի բարձր։ Այս գինը կարծում եմ բոլորին էլ հարմար է։ Առաջին քայլը այն է, որ դուք պետք է դոնատ անեք, այսինքն նվիրաբերեք գումար 15 ռուբլի, որում պետք է գրեք ձեր մայլի հասցեն։ Իսկ մենք կուղարկենք այդ մայլին Discord-ի համապատասխան կոդը, որպեսզի կարողանաք մոտ գործել խումբ և դիտել դասընթացը։ Կարծում եմ ոչ մի անհասկանալի բան չասեցի։ Դոնատի հասցեը գտնեք այս տեսանյութի նկարագրություն բաժնում։ Իսկ եթե կլինեն անհասկանալի հարցեր կամ եթե չունեք Discord, գրեք սոց ցանցերից, որ ձեզ հարմար է։ Եվ վերջում հավելեմ, որ գրանցման համար դուք ունեք 1 շաբաթ ժամանակ։ Այս ալիքում անհայտ ժամանակով չեն տեղադրվի տեսանյութեր։ Իսկ դասընթացները լինելու են շաբաթ և կիրակի օրերին։ Այս տեսանյութում այսքան է ցանկանում ասել։ Եղեք ակտիվ և քայլ արեք դարձեք բլոգեր։ Կհանդիպենք արդեն Discord-ում։ Հաջողություն։ With the bills.